հրցականների պատվիրատման առողջությունը եւ պատվիրատման համար արտաքին մատակարարում ցուցակցության մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանին։ Նախ պատվիրատման ինքից 9-րդ դասարանի մեդալակից թիմերը։ Եվ այսպես 3-րդ դերակրավը Սյունիքի մարզի Քաջալակաղաքի Տիրյեկու միջնակա
Արգելի նախարարներ, պարոն մարզպետ, գործադիր իշխանության տեղական ինքնակառավարման մարմինների արգելի ներկայացուցիչներ, Սեղանի թենիսի ֆեդերացիայի արգելի ներկայացուցիչներ, Սեղանի թենիսի վարչապետի գավաթի արգելի մասնակիցներ, ուսուցիչներ, արգելի ներկաներ, նախ ուզում եմ բոլորի շնորհավորեմ կայացած այսօրվա իրադարձության համար, որովհետև իսկապես արդեն ասվեց այսօրվա մրցաշարը երեկվա զրույցը ցույց տվեց, որ ճիշտ որոշում են կայացրել Սեղանի թենիսի վարչապետի գավաթը վերապահելով դպրոցականներին տարիքային երկու խմբում։
դահլիճը բոլորովին ուրիշ էմոցիա ուներ, դահլիճը բոլորովին ուրիշ տրամադրություն ուներ եւ կարծում եմ շատ կարեւոր է, որ այս ընթացքում մենք երեխաների հետ, երեխաները միմյանց միջև հաստատ նոր ընկերություններ են հաստատել, նոր հարաբերություններ են հաստատել եւ այդ ընկերությունը հույս ունենք կշարունակվի։ Այս մրցաշարը կարծում եմ շատ կարեւոր է նաեւ ուսուցիչների աշխատանքը ընդգծելու տեսակետից, որովհետև ես կարծում եմ, իհարկե մեր աշակերտների հաղթանակների մի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, վստահաբար մեծ մասը մեր ուսուցիչների աշխատանքն է, եւ իհարկե շատ կարեւոր է, որ մենք հնարավորություն ենք ունենում նրանց հրավիրել բեմահարթակ եւ ընդգծել նրանց աշխատանքը եւ նրանց աշխատանքի արդյունավետությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Ֆեդերացիային պատշաճ մակարդակով կազմակերպելու համար, ես հետաքրքրվեցի, մրցավարության հետ կապված խնդիրներ չեն եղել, ամեն ինչ տեղի է ունեցել արդար, ազատ, թափանցիկ եւ դա նույնպես չափազանց կարեւոր է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հարգելի երգչախմբին, Հայաստանի պետական օրհներգի հրաշալի կատարման համար եւ բոլորիս այս տրամադրության համար։ Ես շատ կարեւորում եմ այս մրցաշարերը եւ մենք կամաց-կամաց մոտենում ենք այն տրամադրությանը, որ վարչապետի գավաթը ավելի ու ավելի շատ պետք է կապված լինի կրթության դպրոցի հետ եւ փորձը ցույց է տալիս, որ դա իսկապես արդարացված է։ Արջևում խճուղավախքի մրցաշարն է եւ մենք համոզված ենք նույնքան հրաշալի երկու օր անցկացնենք մեր դպրոցականների հետ եւ ուզում եմ ընդգծել նաեւ իսկապես, որ շատ կարեւոր է, իհարկե երկու տարիքային խմբում են առաջին եւ երկրորդ տեղերը գրավեցին Երևանի եւ Վանաձորի ներկայացուցիչները, բայց մրցաշարի եզրափակիչ մասում ներկայացված են հանրապետության տարբեր մարզերի, տարբեր դպրոցներ, տարբեր տարիքային խմբերի, փոքր տարիքային խմբերում նրանք, ովքեր այս տարի չհասցրեցին մրցանակներ նվաճել, հաջորդ տարի համոզված եմ ավելի լավ հանդես կգան եւ այդ հնարավորությունը ունեն, իսկ նրանք, ովքեր 12-րդ դասարանում են, այս տարի դպրոցը կավարտեն եւ կարծում եմ այս հաճելի մրցաշարի հուշերը առավել եւս հաղթածները իրենց հետ կտանեն իրենց հետագա կյանքի տպավորություն որպես։ Հարգելի ներկաներ, կրկին շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, որ մենք ամեն տարի տեսնում ենք, որ մեր մրցաշարերի որակը եւ կազմակերպչական եւ մարզական մեծանում է եւ դա շատ կարեւոր արդյունք է, շատ կարեւոր ցուցանիշ, եւ մենք հետեւականորեն պետք է զարգացնենք այս ուղղությունը, նաեւ հաշվի առնելով մենք սրանով ոչ միայն աշակերտների դպրոցականների, այլև ընդհանրապես առողջ ապրելակերպն ենք քարոզում եւ քարոզում ենք նաեւ ֆիզիկական կուլտուրան եւ սպորտը, որը կարծում եմ ունի եւ առողջապահական եւ կրթական եւ իհարկե մեր երկրի մարզական ամբիցիաները աջակցելու նպատակ, եւ շատ կարեւոր եմ համարում այս ներդրումը։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում եւ հաջողություն եմ մաղթում բոլորիս։ Շնորհակալություն։ Այս դերասանը 4-ից 11-րդ տեղերը գրաված դրոսները մարքեվատրվել են տենիսի մեկական սեղանում։